Տարք Հիսուսին։ Այսօր փետրվարի 13-ն է, ասում են տարան դեզ է, հա, Հայաստանում, թե այսօր չի վաղնա, թե այսօր, հա, այսօրա, հա, այդ ինչ էր, այդ հերոսի մեջա, թե, հա, այսօր երեկոյան, Փարքասուն, Փարքասուն, բայց ոչ Փարքասուն տրնդեզի համար, բայց Փարքասուն ամեն ինչի համար, բար տիրոջը, տրնդեզի մասին չեմ խոսալու սիրներ, մենք տրնդեզ չենք անում, խորհուրդ էլ չենք տալի անելու, որովհետև կրակի վրա թռնելը քրիստոնեական արարողություն չէ, առհասարակ կրակի հետ կապել որևէ հաջողություն, օրհնություն, բախտ եւ այլն քրիստոնեությանը դեմ է, եթե որևէ մեկն էլ արել է, ոչինչ, Աստված կարող է ներել, ծածկել, այնպես որ մեր կյանքում այնքան սխալ բաներ ենք անում, Աստված ներում է, բայց ինքը քրիստոնեական չէ, այսինքն քրիստոնացրել ենք մենք իրեն, բայց Սուրբ Գրային չէ, Սուրբ Գրային ինչ-որ սենց ուզում ենք բաներ կպցնենք իրեն, բայց միևնույն է այդ կրակի վրայից թռնելու գործողության հետ ոչ մի աղերս, ոչ մի կապ չունի այն ինչ-որ ինչպես որ այսօր մեկնաբանվում է։ Այնպես որ այս օրերում, եթե մարդիկ կլինեն կամուսնանան, Փարքասու, բայց այդ կրակի հետ, այդ տոնի հետ թող չկապեն իրենց ընտանեկան երջանկությունը, իրենց օրհնությունը, օրհնությունն ու երջանկությունը գալիս է Աստծուց։ Ամեն, արդ տիրոջը։ Տեր օրհնի բոլորին, բայց ամեն դեպքում, ովքեր որ այսօր ամուսնանում են, ուղղակի այսօր լավոր համարելով, կամ պարզապես հենց այդ տոնը վերցնելով, կամ չգիտեմ ինչ-որ կետ, թող Աստված օրհնի իրանց ամեն դեպքում, թող ոչ մի անեծք և ոչ մի չար ուժ իրենց վրա ազդեցություն չունենա, ամեն, Փառք Հիսուսին, Տերը օրհնի բոլորին, բայց ինքը իրականում սնոտեապաշտությունն է, որի հետևում կանգնած է նաև, այսպես ասեմ, դուր ենք բացում չարիքին, անեցքին, ինչին որ մենք հավատում ենք, մենք վերցնում ենք հետո, հավատում ենք օրհնությանը, օրհնություն ենք վերցնում, հավատում ենք անեցքին, անեցք ենք վերցնում, եւ այդպես է, մեր կյանքում միշտ էլ այդպես է, բայց թող Աստված օրհնի բոլորին, որ հավատան Աստծո խոսքին եւ Աստծո ճշմարտությամբ ապրենք։ Տերը օրհնի սիրելիներ, այսօր սրտումս դրվել է խոսել, կներեք մեկ բան էստեղ ես կատարեմ եւ անցնենք խոսքին։ Սրտումս դրվել է խոսել կարևոր թեմա, որը նաև հայտարարվել է տարբեր միջոցներով, Facebook-ով եւ այլն։ Եվս մեկ հնարավորություն, այսպիսի թեմա է սրտումս դրվել խոսելու։ Անկեղծ ասեմ, թեմաները այս օրերին չեմ ընտրում ես պատահաբար, ուղղակի այսպես, ինչ կարելի է խոսել, ինչ կարելի է խոսել, սպասում եմ այնքան, որ ինչ-որ մի թեմա իսկապես ուժեղ կերպով խոսայմ սրտի հետ, եւ զգամ, որ սա կիրակնօրյա կեսօրի ժողովի համար է, երկրորդ ժողովի համար է, եւ այդպես եմ ընտրում իմ թեմաները, եւ հիմնականում նաեւ խորհելով, մտածելով, երբեմն նաեւ աղոթքի մեջ, եւ այս թեման էլ այդպես եմ ընտրել, եւս մեկ հնարավորություն։ Գիտեք, ինչու եմ այս թեման ընտրել եւ ինչու է սրտումս դրվել, որ այս թեմայի մասին խոսենք, սա է ճշմարտությունը եւ սա է այն հիմնական ուղին, որ ես տեսել եմ մարդկանց, որոնք, որ իրենք ասել են արդարացիորեն, ասել են, որ չկա այլևս ինձ համար հնարավորություն, եւ այլևս ես շանս չունեմ, այլևս ամեն բան վերջացած է, եւ ոչինչ չկա ինձ համար, արդարացիորեն, այսինքն, իրենց գործերին համապատասխան, իրենց արարքներին տեսնելով, իրենք մտածում են, որ վերջ, այլևս ոչ մի հնարավորություն չկա, այսինքն հիմք ունենալով իրենց ապրած կյանքը, հիմք ունենալով իրենց կյանքում կատարված դժբախտությունը, հիմք ունենալով իրենց արած սխալները, հիմք ունենալով տարբեր երևույթներ, գործողություններ, իրենք այլևս ասում են, որ հնարավոր չէ։ Այս նպատակով այսօր սրտումս դրվել խոսելու այս թեման, եւս մեկ հնարավորություն։ Ողբ Երեմիա 3-րդ գլուխ 22 խոսքն եմ ուզում կարդալ, 22-23, տիրոջ ողորմություններն են, որ չվերջացան։ Տիրոջ ողորմություններն են, որ չվերջացան, որովհետեւ չպակասեցան նրա գթությունները։ Նրանք ամեն առավոտ նորանոր են։ Նրանք ամեն առավոտ նորանոր են։ Մեծ է քո հավատարմությունը, ով Աստված։ Աստծո ողորմությունները չեն վերջանում, որտեվ չի պակասում նրա գթությունը,
նա գտած աստված է, նա ողորմած աստված է, եւ նրա ողորմությունները չեն պակասում, նրանք ամեն առավոտ նորանոր են, ամեն առավոտ թարմ են, ամեն առավոտ նոր ողորմություն, ամեն առավոտ նոր հնարավորություն, ամեն առավոտ նոր առիթ, նոր պատճառ, որպեսզի մարդը նորից թարմանա, մարդը նորից վերագտնի իրեն։ Մենք խոսում ենք Աստծո մասին։ Մենք մարդիկը շատ ժամանակ կարող ենք պատժել մեկս մյուսին, չտալով հնարավորություն, այ դու հիշում ես, դու այսպեսի սխալ արեցիր, այլ դու հիշում ես, կամ մեր զավակներին ենք շատ դեպքերում պատժում, չէ, իրենց ասում ենք, դու այսպեսի ինչ-որ արարք ես արել, մենք քեզ պատժում ենք, նո, լավ ենք անում, երբեմն դաստիարակչական պատիժները պետք են, բայց մենք մարդ ենք, մենք իրար սիրում ենք այսպես պատժել, ցավեցնել, զգացնել, տալ, որ դու երեքին ոտքը կոխրջել ես, այ այսօր էլ ես քո գլուխը, չէ, բայց թե որ հնարավորությունները դա էլ կանեի անպայման, բայց մենք զգացնել ենք տալի, իսկ Աստծո ողորմությունները ամեն օր նոր է, թարմ է, եւ նրա ողորմությունները հավիտյան են, Աստված ողորմում է, այսինքն մի բան, որ մենք, որի դիմաց մենք ոչինչ չենք անում, բայց Աստված տալիս է մեզ, ողորմում է, գտնում է մեզ, նորից ու նորից տալիս է իր շնորը, իր ողորմությունը։ Սուրբ գրքում շատ հայտնի համար կա, որ մենք շատ ենք օգտագործում իրար քաջալելու համար։ Նա է հոգնածին ուշտվող, այսինքն Աստված է հոգնածին ուշտվող։ Եվ նա կարողություն չունեցողուն զորություն է շատացնում։ Եվ երիտասարդները կհոգնեն և կվաստակեն, կթուլանան։ Ընտիրները կամ ընտիր կտրիչները, մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է, թուլությունով կթուլանան։ Երիտասարդները, ուժեղները, նրանք, որոնք ընտիր են, նրանք, որոնք հոգևոր են, նրանք, որոնք սիրում են Աստծուն, անգամ նրանք էլ երբեմն կթուլանան և վայր կընկնեն։ Բայց տիրոջ ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան արծիվների պես, կվազեն և չեն վաստակի, կգնան և չեն հոգնի։ Ձերներ, Աստծո խոսքը հստակ ցույց է տալի, որ կլինեն մարդիկ, որոնք կթուլանան, կլինեն մարդիկ, որոնք կընկնեն, կլինեն մարդիկ, որոնք ունենան դժվարություններ իրենց կյանքում, և ընտիր կտրիչներն էլ երբեմն կթուլանան և կընկնեն։ Նաև մենք ասում ենք, երանի ես մարդուն, երանի ես մարդուն ուժեղ է, երանի ես մարդուն կայուն է, երանի ես մարդուն Աստծուն սիրում է, երանի ես մարդուն սուրբ է, երանի ես մարդուն ինքը լավն է, ինքը դժբախտություն չի տեսել, երանի ես մարդուն, լավն է ինքը, այսպես, բայց հանկարծ ասում եմ, մի ժամանակ տեսնում ենք, այն մարդուն, որ մենք երանի ենք տալիս, նա է մեզ երանի տալիս, որտև ինքը ընկել է, ինքը սայթակել է, ինքը դժվարություն ունի, իր կյանքում դժվարությունը հյուր է եկել և այլն։ Մենք կարող ենք ունենալ և ամենա ուժեղ մարդն էլ, որ վստահ է իր վրա, Աստծո խոսքը ասում է, որ նա թող վստահ չլինի իր վրա, որտև նա էլ կարող է վայր ընկնել։ Ես տեսել եմ շատ մարդկանց և զրուցել եմ տարբեր մարդկանց հետ, որոնք այլևս իրենք իրենց հույս չեն տվել, իրենք իրենց ասել են, որ մենք չենք կարող, այլևս հույս չկա, այլևս չենք կարող, այսինքն չունենք այլևս հնարավորություն մեր կյանքերի համար։ Գիտեք, ովքեր են այդ մարդիկ, որոնք ինչ-որ բաներ են արել անցյալում, ահո, սա շատ, շատ նուրբ բան է, ինչ-որ բաներ են արել անցյալում, որոնք իրենց ըստ իրենց դրանք մեծ վնաս են, մեծ հանցանք են, մեծ մեղք են Աստծո առջև, վատ բաներ են, և իրենք այլևս ասում են, ինձ համար այլևս հույս ու հնարավորություն չկա այլևս։ Մարդիկ, որոնք որ տարբեր իրավիճակներում են հայտնվել այսօր, և իրենք ասում են, ինձ համար, ախպեր, իմ գնացքը անցել է, ինձ համար հույս չկա, ես չեմ կարող։ Եվ շատ անգամներ մարդիկ հենց իրենք իրենց համար սահմանում են այս չակերտավոր, չգիտեմ, տուփերը, ռամկանները, իրենց սահմանում են և ասում են, այլևս հույս չկա և չենք կարող։ Եվ իրենք դա ասում են այս տեսանկյունով, որ Աստված այլևս չի օգնի մեզ, որ Աստված չի մխիթարի մեզ, որ Աստված չի ների մեզ, որ Աստված չի զորացնի մեզ, և տարբեր կերպերով փորձում են հենց այդպես էլ ապրել, և ինքնադատապարտությունով, ինքնախարազանությամբ, և իրենք իրենց Աստծուն հեռացնում են։ Սիրելիներ, այսօր ուզում եմ խոսել այս ամենի դեմ, պարզ ասելով և ցույց տալով, որ Աստված ողորմության Աստվածն է, ինչպես որ մենք կարդացինք առաջին խոսքը, տիրոջ ողորմությունները, որ չեն վերջանում, որտև չեն պակասում նրա գտությունները, ամեն օր թարմ է, ամեն օր նոր է։ Գիտեք, չգիտեմ ինչ օրինակ ասեմ, որ մենք այս միտքը ավելի լավ ըմբռնենք։ Ամուսնացած, այստեղ կանք չէ, շատերս ամուսնացած ենք։
պատկերացնում եք ամեն առավոտ, որ արթնանում եք դուք, տեսնում եք, որ ձեր կողակիցը նայում է ձեզ ուրախությամբ, լիարժեք այսպես բավարարված, գոհանալով, ուրախ, աչքերի մեջ ժպիտ կա, համբյուրում է ձեզ, ասում է, սիրում եմ քեզ, փառք ասում քո համար. Հաջորդ օրը նույն թարմությամբ այսպես, առանց հոգնելու, հաջորդ օրը նույն թարմությամբ, հլա ավելի լավ, մի տարի հետո նույն կերպով, երկրորդ տարին չգիտեմ, ավելի քաղցր, քանի տարվա ամուսնացած ես, Էրիկ ջան, 4 տարի, մարդը գիտի ինչ ասում, բայց Լիլիթ քրոջն ենք հարցնելու, ավելի թարմ, ավելի այսպես, կամ նույնը վերցնենք քո, չգիտեմ, երեխայի օրինակը, երեխա ամեն առավոտ արթնանում ես, գրկում ա քեզ մամա կամ պապա, ցավը տանեմ, ես քեզ շատ եմ սիրում, ջիգյարո մի հատ բանկապաչիկա անում, ու ամեն առավոտ թարմ, լավը սենց, անընդհատ, ինչքան, չգիտեմ, երջանկացնում ա, չէ դա մարդուն, ուրախություն ա պատճառում, բայց դու երեք իրան պատժել էիր, կամ երեք քո ամուսնուն կամ կնոջը նեղացրել էիր, որևէ հարցում թերի էր կամ պակաս էր եղել, բայց միևնույնն է, ինքը քեզ սիրում է, իսկ լրի մեր հայ տղամարդկանց մասին եմ, չէ խոսում, սենց չեն նայում մեր, ասում է լրությունը համաձայնության նշան, հիմա համաձայն եք, չէ, որ մեր հայ տղամարդկանց մասին եմ խոսում, թե չէ, որ սենց չեն նայում մեր կանանց թերությունները, մենք չենք նայում ամեն առավոտ, մեր կանանց սեր ենք խոստովանում, հա, եղբայրներ, Կարեն եղբայր, ճիշտ եմ ասում, Մարինե քուր ընտեղ նստած է, կարողա չես տեսել, ասեմ, որ իմանաս։ Պրոբլեմ չկա, չեմ ասում, պրոբլեմ չունեմ, հա։ Աստված ամեն օր, չնայելով մեր կյանքին, նա ամեն օր, կարծում եմ հենց այս է, որ նրա շնորը, նրա ողորմությունը թարմ է ամեն օր, ուղղակի տեսնում եմ ես և իրականում իր խոսքի միջոցով ասում է, ես սիրում եմ քեզ, դու թանկ ես ինձ համար։ Այո, պահեր գալիս են, որ մենք ինքներս մեզ փորձում ենք հեռացնել Աստծուց։ Այո, երբեմն մենք, երբ որ մենք ընկնում ենք այս ընտիր կտրիչների պես, մենք վայր ենք ընկնում, կամ ունենում ենք դժվարություն կյանքում, մենք սահմանում ենք մեզ համար որևէ բաներ, որը այդքան էլ սուրբգրային չէ։ Ուզում եմ մի քանի սուրբգրքի հերոսների մասին խոսել։ Առաջինը մեկ անձնավորություն է, որը շատ հայտնի է, Սամսոնը։ Ուժեղ մարդ, աշխարհի ամենաուժեղ մարդը, որ երբևէ եղել է և կլինի։ Նրա նման ուժեղ մարդ չկա, պատկերացնում եք, մեկ մարդ, որը այն ժամանակվա դարպասները, քաղաքի դարպասները, ես չգիտեմ, անկեղ չեմ հաշվել, քանի մետր բարձրություն ունեին, քանի տոննա կշիռ ունեին, պոկում է հիմքից մեկ հոգի, մեզ քաղաքի դարպասները, ոչ թե տան բնակարանի դարպասները, այլ քաղաքի դարպասները, պոկում է հիմքից, դնում է իրուսի վրա և սարն է բարձրանում։ Պատկերացնում եք այդ ուժը, ահավոր ուժեղ մարդ, ինքը սոցիալն էր, դեռ ինքը չծնված Աստված հանդիպեց, Աստծո հեշտակ հանդիպեց իր ծնողներին Սամսոնին և ասեց, որ նա սոցիալն է, և նա կազատի թշնամիներից Իսրայելին, և նա կհալածի թշնամուն, նա սոցիալն է, բայց նա ուխտավոր է, նրա մազերը չպետք է կտրվեն, և սրա մասին գիտեին միայն Սամսոնը և Սամսոնի ծնողները, ուրիշ ոչ մեկ չգիտեր այս գաղտնիքի մասին։ Հզոր մարդ, թշնամին հարցակվում է իր վրա, մենակով, զենք չունի, զրահ չունի, ոչինչ չունի, էշի ծնոտով, չորացած էշի ծնոտով, վերցնում է և պատերազում է այն թշնամու դեմ, որ եկել է իր դեմը, 1000 հոգու տապալում է գետին, մեկ հոգին, հզոր մարդ, բայց նա սխալներ գործեց, իր գաղտնիքը հայտնեց մեկին, ում ծնկների վրա իր գլուխը դրել էր, նա անում էր բաներ, որոնք աստվածահաճո չէին, ճիշտ չէին, դրանք մեղքեր էին, և նա հայտնեց իր գաղտնիքը Դալիլա անվանված այդ կնոջը, ախ, այդ կանայք, և երբ որ նա արթնացավ մեկ անգամ, և տեսավ, որ իր դեմ են եկել թշնամիները, նա ուզեց վեր կենալ, բայց տեսավ, որ չվանները կապված են, դրանից առաջ մի քանի անգամ չվանները կապել էին, ինքը հարցակել է, բայց այդ անգամ այլևս ոչինչ չկարողացավ անել, որտեվ Աստծոց, կարծես Աստված հեռացել էր նրանից, և նրա ուժը այլևս գոյություն չուներ, նա չկարողացավ արձակել չվանները, իր ուժը նա կորցրել էր, որտեվ նրա մազերը կտրել էին,
Եվ նա այլևս սովորական մարդ էր դարձել։ Տարան նրան, դաժանորեն նրա աչքերը հանեցին, մի սովորական մարդու նման, գերիի նման, ջաղացքի քար էր պտտում նա, և երբ որ ուզում էին ուրախանալ, ուտել, խմել, նրա թշնամիները նրան բերում էին իրենց առջև, և ծաղրում էին նրան, և նրա միջոցով ծաղրում էին այն աստծուն, որի ինքը պաշտում ու երկրպագում էր։ Մեղքը, ուժեղ Սամսոնին դարձրեց ծիծաղելի Սամսոն, մեղքը, հզոր Սամսոնին, Աստծո օծյալ Սամսոնին դարձրեց անիծյալ Սամսոն, տապալեց աշխարհի ամենաուժեղ մարդուն, մեղքը։ Եվ իր մեկ օր էլ մեծ տոնախմբություն էին կազմակերպել, հավաքվել էին հազարավոր մարդիկ, նրա ծնունդը սա էր, նա պետք է հալածեր թշնամուն, և Իսրայելին պետք է ազատեր թշնամիների ձեռքից, նա արդեն դարը զղջում ուներ, նա եկավ Աստծո առջև, ես իմ բարերով եմ պատմում, և ասես, Տեր Աստված, մեկ անգամ ևս վերադարձիր, մեկ անգամ ևս տուր ինձ այդ հնարավորությունը, մեկ անգամ ևս վերականգնիր իմ ուժերը։ Նրան ուղորդեցին, նա գնաց, նա կապված էր ամբողջությամբ այն երկու սյուների մոտ, որի վրա հենված էր այդ ամբողջ շինությունը, նա կանգնեց այդ սյուների մեջտեղում, և իր ուժերը վերականգնված, նա հրելով այդ սյունները փլուզեց ամբողջ շենքը, նա կոտորեց ավելի շատ թշնամի իր այդ մեկ քայլով, իր մահով, քան իր կենդանության տարիների ընթացքում, և նրա ծնունդը հենց սրա համար էր, որ Իսրայելը պետք է ազատվեր թշնամուց, և նա պետք է կործաներ թշնամուն։ Տեր Աստված, այս մարդուն դու ասել էիր, եթե մազերը կտրեն, այլևս ուժը վերանալու է նրանից։ Տեր Աստված, նրա պատճառով անարգվեց քո անունը, հազարավոր մարդիկ անարգեցին քո անունը, նա պարտվեց, ու դրանով հավասարազոր էր, որ դու պարտվեցիր, նա անարգեց քեզ, նա խայտառակ արեց քեզ, ամենավերջի վատ մարդու պես իրան պահելով, նա անարգեց, ինչու թույլ տվեցիր նորից նրա ուժերը վերականգնվեն, ինչու նորից նրա աղոթքը լսեցիր դու։ Այո, նա մահացավ այդ ժամանակ, բայց դա փառավոր մահ էր, դա Աստծո ծրագրի իրականացնում էր, այսինքն նա իրագործեց Աստծո ծրագիրը, նա ապաշխարեց, նա զղջում ունեցավ, և ես հավատում եմ, որ Սամսոնը փրկություն ունի, չգիտեմ, դուք հավատում եք թե չէ, բայց ես հավատում եմ, Աստված վերականգնեց նրա ուժը, և տվեց նրա հնարավորություն վերականգնվելու։ Եթե մենք լինեինք, չգիտեմ, Սամսոնի նման մարդուն ինչ կանեինք, բայց Աստված ողորմություն արեց և վերականգնեց։ Սիրելիս, արդարը 7 անգամ էլ ընկնի, Աստծո խոսքը ասում է, նա կրկին ոտքի կկանգնի։ 7 անգամ էլ ընկնի, Աստված նորից նրան ոտքի կկանգնեցնի։ Դու որ մեկն ես, որ մի գուցե ինչ-որ ժամանակներ առաջ Աստծուն հավատարիմ ես եղել և այսօր թողել ես, որոնք շատ են մեր երկրում, մեր ազգի մեջ, մարդիկ, որոնք թողել են Աստծուն, մարդիկ, որ տարիներ շարունակ եղել են Աստծո տան մեջ, եկեղեցում, բայց այսօր հեռացել են Աստծուց, Սատանան ամեն գնով քեզ փորձում է ցույց տալ, խափել քեզ, որ դու անարժանի մեկն ես, որ դու թողել ես, որ դու անհավատարիմ ես, որ դու չես կարող, որ նորից կթողնես, հանկարծ էլ եկեղեցի չգնաս, հանկարծ էլ նորից… Աստված քեզ պարս Սամսոնի միջոցով խոսում է, ես սիրում եմ քեզ, իմ ողորմությունը և իմ գթությունը ամեն առավոտ նոր է, թարմ է և այն քո համար է, փակիր ականջները չարի համար, ես քոնն եմ և դու իմն ես, ես սիրում եմ քեզ, դու իմն ես, ես քո համար իմ կյանքն եմ դրել, այսօր ես կարող եմ քեզ փրկություն տալ, այսօր ես կարող եմ քեզ վերականգնել, միայն թե մերժիր չարին, մի ընդունիր այդ խապկանքը, և արի, և նետվիր իմ գիրկը, պատրաստ եմ քեզ ընդունելու։ Այլ պատմություններ կան Սուրբ Գրքում, ես կշարունակեմ, բայց մտքումս այսօր անցավ մեր եղբայրը, որ նորից ասեմ ապաշխարում է, հա, Գագո ջան, Կարեն աղբորը էլ, որ խոսում է, ուզում է Կարեն աղբերի իր կյանքի վկայությունը տա, ինքն էլ խորտվեց մեր Գագո աղբերի իր կյանքի վկայությունը տա, որ եղավ ժամանակներ, հա, բանակում, որ թողեցիր, բայց արի Գագո ջան, Տեր օրհնի մեր եղբորը, ողջունենք մեր օրհնյալ աղբորը, ուղղակի կարճ համառոտ քո կյանքի վկայությունը ախպես։
Աստվածօրդնի, շնորհակալ եմ Աստծոս, որ ձեր մեջ եմ գտնվում։ Մարդիկ կան ճանաչում եմ, սիրում եմ, մարդիկ կան չեմ ճանաչում, բայց էլի սիրում եմ ձեզ, որտեղ Աստծո լավն է, լավ բան է գալի ձեր վրայից։ Շնորհակալ եմ Աստծուն այս տան համար։ Ես ապաշխարել եմ 2011 թվականին, գնացել եմ բանակ, Աստծուն ճանաչել եմ, իմ կյանքում հրաշքներ ա եղել, Աստված բժշկել ա ինձ։ Ես խնդիր եմ ունեցել առողջական, չեմ կարացել խոսամ ստրեսի հետևանքով, կակազել եմ, շատ դժվար եմ խոսացել, Աստված իմ լեզուն բացել ա։ Հետո որ գնացել եմ բանակ, բանակից հետո ինձ ա ստացվել, որ թողել եմ Աստծուն։ Ու ասեմ 7 տարի ա տևել այդ ամեն ինչը մինչև այսօրը, դաժան 7 տարի, այդ 7 տարվա մեջ, որ հետ եմ եկել հիմա Աստծուն, հիմա եմ հասկանում, որ Սատանան ուզում էր, որ հիմա անձս խայտառակ աներ, Աստծուն մոտ ասել էս ում վրա է հույս դրել։ Էսի քո երեխան, եթե դու իրան երեխա ես համարում, ինքը լավը չի։ Ինձ էլ ասում էր, ինչ երեսով պետք է գնաս իրա մոտ, քո երեսը ո՞նց ա բռնելու եթես։ Ու երբ որ հասել էի արդեն այն մակարդակի, որ արդեն մարմինս ինձ չէր ենթարկվում, ես իմ մարմնից տերը չէի, ոնց որ ինձ ամեն օր սենց բռնեի, ստաբիլ տանեին, ասեին էս ինչ կեղտը արա, էս ինչ վատ բանը արա, խոսում էի բաներ, որ չէի ուզում խոսայի, մտածում էի բաներ, որ չէի ուզում մտածեի, արդեն զգում էի, որ ես չեմ իմ տերս, արդեն հոգնա այդ ամեն ինչից։ Ու մի օր ասի, տեր, ոչ մի բան չի թողում, որ ես գամ դեպի քեզ, բայց սիրտս ուզում ա, խնդրում եմ քեզ, օգնի ինձ։ Ու այդ երևի տևել ա մի րոպեից ավելի քիչ, այդ անկեղծ մի քանի վարկյանը։ Ու խնջույքից վերադառնում ենք տուն, գիշերը, ուժամ, ես հարբած եմ, գինովցած, ու զանգ ա գալի հեռախոսից ընկերս, ասում ա, ուր ես, ասում եմ, տունն եմ, ասում ա, ինչի քեզ ասելու բան ունեմ։ Իշնում եմ, ես չեմ իմանում, ինքն էլ ա Աստծու մեջ եղել, հետո թողել ա Աստծուն, բայց չէի իմանում, որ ինքն Աստված նորից իր կյանքը փոխել ա։ Առաջի բառը, որ բարևելուց հետո ինձ ասել, ասավ, Աստված քեզ սիրում ա ու կանչում ա, ասավ, ինձ երազով ցույց ա տվել։ Ասում ա, երազիս մեջ եկան, ինձ ասեցին, ընկերս մահացել ա, ասեցի, որ ընկերս, ասեցին Գագուն, ասի, Տեր Հիսուս, չկարողացանք իրան ասենք, որ դու իրան սիրում ես, ինքը պետք է հետ գա, ու զարթնել ա, ու եկել ա ինձ ա պատմում։ Այդ պահին ես հարբած վիճակում գտնվելով, մի վարկյանում ես մեր օյաղացա, ու այդ պահն էր պետք Աստծուն, որ ինձի հետ բերեր։ Այդ հենց այդ մի պահ, եթե այդ պահին ես ասեի, աղբեր, դե լավ էլի խոս, կգա այդ օրը խոս, հա, ես էլ եմ սենց, ես չասի էդի, ես հասկացա, որ էդի եմ պահնա, որ ես պետք է բաց չթողնեմ։ Ու հենց այդ պահից կախված Աստված իմ կյանքս փոխեց, այսօր իմ ընտանիքս էլ ա ստեղ, հարկ Հիսուսին, որ ես չեմ պատկերացրել, որ իրան կարողա նորից ընեն Աստծո մեջ։ Շնորհակալություն եմ հայտնում ամեն մեկիդ, որ ստեղ եք։ Իմացեք, դուք ձեր ներկայությամբ ինպես լիք մարդու, դուք օգնություն եք տալի ձեր ներ, մենակ ձեր ներկայությամբ, որ մենք ձեզ տեսնում ենք, այդ ձեր դեմքի լույսից մենք ու փոխվում ենք։ Հարկ Հիսուսին, Տերը օրհնի ձեզ։ Մեր օրհնի աղբերս, Հարկ Հիսուսին քո համար։ Մեր աղբերը փորձեց համառոտ պատմել, Տերը օրհնի քեզ, բայց շատ դժվար ճանապարհով անցել է, պատերազմներով, նաև քառորյա պատերազմը և 44-ը նա լս մասնակցի, եւ քառորյան եւ 44-ը, հա, երկուպը, հա, Աստված պահել է իր կյանքը, թե խմիչքով, թե այլ զբաղմունքներով, բայց փառք ասում, որ Աստված ողորմած է ու գթել է քեզ կրկին ու կրկին։ Սիրներ, սա է մեր Աստծո բնությունը, սա է ինքը ներող, գթած ու ողորմած Աստված է։ Մեկ մարդ կար, Հովնան անունով, նա մարգարե էր։ Շնորհակալ եմ Գագու ջան, վկայության համար Տերը թողորտնի քեզ ավելի աղբերս։ Հովնան անունով մարգարե էր։ Աստված ասեց, վեր կաց, Հովնան, ուզում եմ Նինվեն փրկեմ, 120,000 մարդ կան Նինվեյում, որ ապրում են, որը Աստծուն չեն ճանաչում, գնա եւ պատմի իրանց Աստծո մասին։ Այս Հովնանը չի սիրում Նինվեցիներին, Աստծո թշնամին են, ինքը վերցնում է, վեր է կենում եւ գնում է լրիվ հակառակ կողմը, Թարսիս է գնում։ Գիտեք պատմությունը, հա, ես մեկ անգամ էլ խոսել եմ դրա մասին, որ նավը ալեկոծության մեջ է, մի խոսքով գտնում են, որ Հովնանն է պատճառը, գցում են ծովը, մեծ ձուկը կուլ է տալի Հովնանին եւ աղոթքի անում մեծ ձկան փորից Հովնանը։ Կետ, այո։
Եվ Տիրոջ խոսքը երկրորդ անգամ եղավ Հովնանին ասելով։ Երկրորդ անգամ եղավ խոսքը Հովնանին ուղված։ Հովնանը զղջաց, ապաշխարեց։ Նա կետի փորի մեջ դառնապես զղջաց եւ Աստված հրամայեց կետին կամ մեծ ձկանը որպեսի փսխի Հովնանին ափուին եւ նա վեր կացավ եւ գնաց Նինվե եւ քարոզեց ավետարանը։ Շատ մարդիկ կան, որոնց Աստված առաջնորդում է, որ իր գործը գործեն, իր ծառայություն անեն, որևէ մեկ բան անեն իր համար, բայց շատերը կան, որ թողնում ու հեռանում են Աստծուց։ Շատերը կան, որոնք բիզնեսի պատճառով, իրենց աշխատանքի պատճառով, ընտանիքի հոգսի պատճառով, գիտեք, ինչքան կներեք, այսպես ասեմ, ինչքան քարոզիչ բիզնեսմեններ կան այսօր, որքան քարոզիչ խոպանչիներ կան այսօր, որքան տան տնտեսուհիներ կան, որոնք իրենք ավետարանիչներ են, իրենք երգչուհիներ են, իրենք մանկական ուսուցչու դասատուններ են, այսպես ասեմ, ուսուցչուհիներ են, մանկական կիրակնորիա դպրոցի, որոնք բարեխոսներ են, աղոթող մարդիկ են, բայց իրենք զբաղված են տան գործերով։ Շատ լավ է տան գործերը, գումար աշխատելը, խոպան գնալը, միսը, բոլոր բաները լավ են։ Ես վատ բաներ չեմ ասում, չէ՞, լավ տնային գործերն են, գումար վաստակել, միս բաներ, բայց երբ որ դրանք խանգարում են մեզ Աստծուն ծառայել եւ Աստծո գործը անել, եւ անցնում է տարիներ, անցնում են տարիներ, եւ հանկարծ մեկ օր Աստված կամ որևէ մեկի միջոցով խոսում է մեր հետ, մենք ասում ենք, բալես, իմ գնացքը անցել է արդեն, ես էլ չեմ կարա ծառայեմ Աստծուն, ես էլ հնարավորություն չունեմ, ես այն ժամանակ կծառայեի Աստծուն, բայց հիմա արդեն էլ չէ, որտեղ անցավ ամեն բան։ Հովնանին Աստված տվեց հնարավորություն, եւ Հովնանը այն մարդն էր, որ մերժել էր Աստծո խոսքը, Աստծո կամքը, Աստծո ծրագիրը, Աստծո կոչումը, բայց Աստված տվեց հնարավորություն Հովնանին վերադառնալու, եւ նա գնաց եւ ավետարանը քարոզեց, եւ Աստված գործեց նրա միջոցով։ Այսպիսի մարդիկ այսօր շատ կարող են լինել, որոնք Աստծո ձայնը մերժել են, բայց Աստված նորից գալիս է նրանց մոտ, եւ երկրորդ անգամ խոսում է. Զավակս, դու ունես հնարավորություն ինձ ծառայելու, ինչ ես ասում հիմա, ինչ ես ասում հիմա, հա ջան, ասա աղբերես, արի, բարև քույրեր, եղբայրներ, Աստված թո բոլորի սորնի, երեք մի հատ հզոր հրաշք կկատարվեն, նկարահանումների էինք, արդեն վերջացել էինք, տուն էինք գալիս, ամեն մեկի ձեռքում շատ ապրանքա էր, կամերաներ իր հետի ապարատուրանա, մի ընկերոջը ձերը ավելի շատ էր, ասի տուր օգնեմ, բա նինադա, ինքը մուսուլման է, ասում եմ տուր էլի, վատ եմ զգում, բայց չէ, մեկ է ոտքը աստիճաններից ընկնելուց, այսենց օլորվավ, ես բժիշկ չեմ, բայց ինքը այնպես վատ է, երևի երկու մաս եղավ ոտու, ինքը երեխես ու կինս էլ էին հետս, ամաչում էր, կգետ տղամարդը, բայց կլաց էր, հազիվ էր իրան զսպում, մեկ ես սաղ կողքից ասում են, քո աչքներ, իմ աչքներ, ասում եմ, տեր ինչ ասեմ, ինչ անեմ, մեկ է տերը սրտիս ասում, դու չգիտես, ինչ պտի անես, ասում եմ, ասի ջի սուդա, ձերքս դրեցի ոտքը վրա, ասում եմ, Հիսուսս, իմ հզոր Աստված, գիտեմ ինքը մուսուլման է, բայց իմ ընկերն է, խնդրում եմ, բժշկի, քո արյապ, հենց հիմա, ձերքս հանում եմ, մեկ ասում է, ի՞նչ արիր, ձերքս ասում է, ճոպլի կիպիտոկ, վարվը, ասում է, ջուրը ոնց որ լցնես ոտքիս, բայց ինքը սապոքով էր, էլի, ասում է, ցավ չեմ զգում, ասում է, հենց թրվրա, մեկ է սենց ասի, ջան Աստված, որ զգացի որն է, ասի, էտ նիա, էտ օն, բոգ, ինչ եմ ուզում ասում, էտի հրաշք էր, ու նույն էլ այդ տենց մի շապատ դրանից առաջ շանս վրա, ձակ էր, մի ամսեկան չկար, նենց կանգնեց շան վրա, եթե ես տիրոջը չճանաչեի, այդքան հավաճ ունենայի, այդ շունը չէր լինի, ձեռս դրել եմ վրեն, Հիսուսս, խնդրում եմ, Սուրբ Հոգիս, խնդրում եմ, փրկի, այս շունը պետք է ապրի, գնացինք, միջև հասանք, բժշկվավ, ես ազնիվ խոսք եմ ասում, եթե Հիսուսին չճանաչեի, եւ ոչ այդ տղու ոտը կբժշկեր, ուղղակի տերս ապացուցեց, որ ինքը կա, ասում եմ, այսենց ոնց պատրի, մի հատ կինոյա, միջև հիմա այդ ուրախության տակն եմ մնացել, փառք Հիսուսին, ամեն, երորդնի ձեզ։ Ստենեք ինչ լավ ա, սենց օգնականներ ունենալը, քարոզ ինչ լավ ա, ասնու, ապրեք, աղբերներ ջան, Տերը ձեզ շատ օրհնի։
Բայց ո՞նց էր բռնել միկրոֆոնը, Էրիկ ջան, ռեպերների նման, հա՞։ Հա, չէ, ո՞նց կարաս բռնի աղբես։ Ուղղակի ես նայում էի, ես մի անգամից էլի ավտոմատ կերպով լինում է, էլի, դե ես ես փորձում եմ սիրուն բռնեմ, այսպես ձերն էլ ձեր երկու ձևն է սիրուն, Տեր օրհնի ձեզ։ Շան համար փաստորեն կարելի աղոթել, հա՞։ Շների համար։ Քո շան։ Մեր համար էլ ես, չէ՞, աղոթ, մաղպես։ Հա, որ տեսնում եք, ավետարանից շուն է փաստորեն։ Բարքաս։ Մի անգամ ուրեմն հին երկար տարիներ առաջ, այն հին ժամանակներում ուրեմն կովը Յոնջայա ուտում, տատիկենցս կովը, քերենց կովը Յոնջայա ուտում, դե գիտեք, կովը որ Յոնջա կերա, ուռումա եւ կարասատկի վասցնում են այսպես, մի խոսքով, տատս ասում է, դե տունը մարդ չկա, որ հանի, վազացնի կովին, մտքովս բան անցա, բայց այն ժամանակ խիստ էին եկեղեցիները, այտենց ասենք կենդանիների համար աղոթել, բան, ու, չի կարելի այսպես, կամ էլ գոնը չգիտեն, որ հնարավոր է կարելի, բայց ասում է, մի հատ գիրք էի կարդացել, աշխարհի երջանկագույն մարդիկ, Ռիչարդ Շաքարյանենց գիրքը, որ իրենց կովերը մեծ ֆիրմաներն ունեն, աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկն են, ցեղասպանությունից տեսիլքով պրծնելու համար, մինչև ցեղասպանությունը, իրենք գնացել էին Միացյալ Նահանգներ, մի խոսքով, այսօր մեծահարուստ մարդիկ են ամբողջ աշխարհում, իրազ ժառանգորդներ արդեն, ասում է, կարդացել էի, որ իրենք էլ են, իրանց ֆիրմայի կովերի համար, իրանց ֆերմաների համար աղոթք էին արել, Աստված ինչ-որ հիվանդությունից ազատել էր, ասում է, այդպես, գնացի, ասում է, ձեռքս դրեցի տատիկ սապատում, Հիսուսի անունով, ասում է, աղոթեցի, ու ապրեցին այդ կովերը, չսատկեցին։ Հիմա, ասում է, մի հատ եղբայր իմացավ, սարկավակ եղբայր իմացավ, որ կովերի համար աղոթք եմ արել, ասեց Արաքսիա քույրիկ, հենց ես հովիվ դառնամ, առաջինը քո հարցով եմ զբաղվելու, որ քեզ նկատողություն տանք, որ կովերի համար աղոթք ես արել։ Ասում էր, էլ ես այդ եղբորը բան չպատմեցի, անկեղծ հավատք, այո, կենդանների համար էլ կարող ենք աղոթել, փառք մեր Աստծուն։ Սիրելիներ, Փառք մեր Աստծուն, որ Աստված գործում է մեր մեջ, և Աստված լսում է մեր աղոթքը։ Այո, Աստված գործեց Հովնանի կյանքում էլ, այո, Աստված գործեց Սամսոնի կյանքում էլ, և տեսնում ենք նաև, որ Հրութը և Նոեմին, հարս ու կեսուր, գիտեք, դժբախտություն էլ կա, դժբախտություն էլ, ցավ էլ կա, ցավ էլ, այս մարդկանց կյանքում շատ մեծ ցավեր տեղի ունեցել։ Նրանք դուրս են եկել Հրյաստանից և գնացել էին ապրելու Մովաբի երկիրը և այնտեղ հայրը, մայրը երկու որդիները։ Երկու որդիները ամուսնացել էին օտար կանանց հետ, այսինքն արգելված ամուսնություն էր եղել ըստ Աստծո։ Բացի նա, որ նրանք գնացել էին ապրում էին հեթանոսների հետ, անաստվածների հետ, նրանք նաև նրանց հետ մեկացել էին ամուսնանալով, այսինքն լուրջ սխալ էին գործել Աստծո առջև, լուրջ մեղք էին գործել Աստծո առջև, իսկ եթե իմանանք, ովքեր են մովաբացիները, մովաբացիները այն ազգներ, որոնք զոհ էին մատուցում իրենց չաստվածներին, իրենց սեփական երեխաներին, այդ ազգն էին մովաբացիները, և մահացավ Նոեմիի ամուսինը, մահացավ Նոեմիի երկու որդիները, երկու զավակները, Նոեմին մնաց մենակ երկու հարսների հետ, այսինքն երեք տղամարդ նույն ընտանիքում, ժամանակահատվածը գրված չէ, բայց նույն ժամանակահատվածում երեքն էլ մահացան։ Չեմ ուզում խորանալ ինչ-որ հատվածների մեջ, հա, Աստծո պատիժ էր, չէ, ես այդպես չեմ հավատում, այդպես չեմ ընդունում, բայց եղավ այն, ինչ-որ եղավ, և դա մեծ դժբախտություն էր Նոեմիի համար։ Եվ Նոեմին ինքը սկավոր մայր, սկավոր այրի, որբևայրի, իր հարսներին ասեց, վեր կացեք, գնացեք ձեր հայրական տուն, ինչ եք իմ հետ գալու։ Ամեն դեպքում տեսնում ենք մեկ հարսը թողեց և գնաց, իսկ Հրութ ասեց, ոչ, ուր որ գնաց, ես քո հետ եմ, քո Աստված իմ Աստվածն է, քո ժողովուրդ իմ ժողովուրդն է, քո երկիրը իմ երկիրն է լինելու։ Նա պնդեց և Նոեմիի հետ հարս ու կեսուր վերադարձան իրենց երկիրը, որտեղից որ թողել և գնացել էին։ Պատկերացնում եք, եկան մտան քաղաք, Նոեմին ասեց, այլևս ինձ Նոեմի մի անվանեք, ամնումորացել եմ, այլ ինչ անվանեք, ով քիշի, կարող եք գտնել, ցավ անվանեք ինձ, ցավ անվանեք ինձ, որտև
ես այլևս ոչինչ չունեմ։ Հույսը մարած մարդ, հույսը կորցրած մարդ, որ այլևս ոչ մի հույս չկա, ոչ մի մխիթարություն չկա, ամեն բան մարել է։ Եվ Աստված ողորմություն է անում հենց այսպիսի մարդկանց էլ, որ այլևս ոչ մի հույս չկա, եւ այլևս ամեն բան մարել է։ Եվ հանկարծ Աստված հանդիպացնում է Հրութին, Նոեմիի հարսին, մեկ անձնավորության հետ, որը ամենամտերիմ ազգականն էր Նոեմիից։ Նրանք ամուսնանում են եւ որդի են ծնում։ Եվ նրա անունը Օբեդ են դնում։ Եվ հետո ծնվում է Հեսեն, եւ հետո Հեսեից ծնվում է Դավիթ թագավորը։ Եվ կանայք այսպես են ասում, եւ կանայք Նոեմիին ասեցին. Օրհնյա լինի Տերը, որ քեզ առանց մոտ ազգականի չթողեց այսօր, որ նրա անունը Իսրայելի մեջ հիշվի։ Եվ այս լինի քո հոգի մխիթարությունը եւ ծերությանդ խնամողությունը, որովհետեւ քեզ սիրող հարսդ ծնեց նրան, որ քեզ համար 7 որդուց էլ լավ է։ Եվ Նոեմին առավ տղան իր գրկումը դրավ, եւ նրա դայակը եղավ։ Դեև դրացի կիները նրան անուն դրին, որը ասում է Նոեմին մի որդի է ծնել, ոչ թե Հրութը, ոչ թե Բոսը, այլ Նոեմին մի որդի է ծնել, եւ նրա անունը Օբեդ կոչեցին։ Սա Դավիթի հոր Հեսեի հայրն էր։ Սիրներ, այո, ցավը եւ վիշտը շատ մեծ էր այս ընտանիքում, բայց հետաքրքիր է, Աստված տվեց եւս մեկ հնարավորություն, որ ուրախություն լսվի այդ տան մեջ։ Եվ ոչ միայն ուրախություն, այլ Աստված այս կոտրված եւ ջարդուփշուր եղած կնոջից եւ ընտանիքից վերցրեց եւ նրանց դարձրեց ամենաուժեղ, Աստծո սրտի համեմատ թագավորի նախամայրը։ Դավիթ թագավորը, որ անցավ սերնդե սերունդ, բայց միևնույնն է, տասնյակ թագավորներ եղան, բայց միևնույնն է, դարեր հետո նորից Աստված ասում էր, իմ ծառա Դավիթի նման, իմ հանուն իմ ծառա Դավիթի կողորմեմ։ Ով էր Դավիթի տատիկը կամ պապիկը, այս Նոեմին, որ ծնեց, կամ Նոեմիի հարսը, որ ծնեցին Դավիթի պապիկին։ Նայեք, Մովաբացի կինը, ամուսինը կորցրած կինը, որ իրենից ոչինչ չի ներկայացնում, իր ազգը, որը սերվել էր այլասերության պատճառով, եթե պատմությունը նայեք, այլասերության պատճառով է աշխարհ եկել կամ ի հայտ եկել Մովաբ ազգը, այդ ազգի ներկայացուցիչը, որը Աստծուն չէր ճանաչում, հանկարծ կորցնում ամուսնին, եւ այլն եւ այլ, մեզ դեռ, բայց Աստված էս մարած պատրույկից, էս կոտրված եղեգից հանկարծ բարձրացնում է հզոր թագավոր Դավիթը, եւ Դավիթի սերունդից բարձրացնում է Հիսուս Քրիստոսին, որտեւ Դավիթի սերունդից ծնվեց Հիսուս Քրիստոսը, Տեր Աստված։ Ուրիշ մարդ չկար, ուրիշ պատվավոր մեկը չկար, դու պետք է Հրութին ու Նոեմիին ընտրեր, այո։ Ես ջախջախված եղեգը չեմ փշրում, Աստված ասում է։ Արկայծող պատրույկը չեմ մարում։ Եթե մի փոքր էլ կայծը կա, ես կրակ եմ նորից բռնկեցնում։ Սիրելիս, քո կյանքում կարող է շատ իսկապես կոտրված եւ ջարդված եւ անհույս իրավիճակում հիմա լինես։ Աստծո զորությունը բավարար է, շատ հարցեր կարող ենք ունենալ, եւ այդ հարցերին պատասխաններ չկան եւ կարող ենք չունենալ։ Բայց այսօր Աստված ի վիճակի է եւ կարող է մեզ զորացնել եւ մեր միջոցով եւ մեր կյանքով եւ մեր ընթացքով նոր կյանք տալ, նոր ընթացք տալ, եւս մեկ հնարավորություն, եւս մի նոր օրհնություն, եւս մի նոր կյանք։ Դու արդեն ամեն բան ավարտած ես համարում, այլևս վերջ, հույս չկա, ու չես էլ պատկերացնում ոնց, ինչպես կարող է լինել, բայց Աստված ամենակարողն է։ Իրեն զավակներին ուրախացնել գիտի։ Նա հնարավորություն տվող Աստվածն է։ Պետրոսը, Հիսուս Քրիստոսի թանկ աշակերտը, պարիներ շարունակ ապրեցին իրար հետ, գործեցին, Պետրոսի միջոցով հրաշքներ եղավ։ Պետրոսը հզոր մարդ, թե խառնվածքով, թե իր, չգիտեմ,
հավատարմությամբ Հիսուսի կողքին լինելով, այսպես լավ ընտիր անznavorություն հանկարծ աղախնից, ծառայից վախենալով ասեց. Ես Հիսուսին չեմ ճանաչում։ Ես այդ Հիսուսի հետ կապ չունեմ, բայց 3 տարի, 3 ու կես տարի իրար հետ են ապրել, քայլել են, գործել են, վարդապետ են ասել, ուսուցիչ են ասել, բայց ես իրեն չեմ ճանաչում։ Դավաճան մեկը։ Հիսուսը երբ որ առաջին մարդուն Մարիամին երբ որ հանդիպեց, հարությունից հետո ասաց գնա։ Աշակերտներին եւ Պետրոսին ասա։ Պետրոսին ասա։ Երբ որ հանդիպեց առաջին անգամ Պետրոսին ասաց Պետրոս, դու սիրում ես ինձ։ 3 անգամ հարցրեց, 3 անգամ ուրացել էր, 3 անգամ հարցրեց, դու սիրում ես ինձ։ Դու ուրացար ինձ, բայց ես քեզ ասում եմ, առածեցրու իմ կառներին։ Ես քեզ կարգում եմ հովիվ, ես քեզ նշանակում եմ առաջնորդ, առածեցրու իմ կառներին։ Խոսքս քարոզի, հայտնիր մարդկանց, ես քեզ հնարավորություն եմ տալիս։ Այո, աշակերտները կարողա մինչև կյանքի վերջ բարկացածնելով ասեն. Պետրոս, դու այն մարդը չէր, որ մեր տիրոջը ուրացար։ Դու ես, դու ուրացար Հիսուսին։ Կարող ասեն, չգիտեմ։ Հաստատ աշխարհիկները շատ կասեին։ Բայց Հիսուսը տեսնելով նրան, տվեց եւս հնարավորություն։ Ու հենց Պետրոսի միջոցով էր, որ Պետրոսն ու Հովանեսը օրեր հետո, երբ որ նրան գնում էին տաճարը, իծնե անթամալույս մարդ կար այնտեղ։ Հենց Պետրոսի միջոցով Աստված զորացրեց այդ մարդու ոտքերը եւ բժշկեց նրան։ Եւ բազում հրաշներ կատարեց հենց Պետրոսի, ու ո՞ր Պետրոսի, նա որ ուրացել էր Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ մեզ չեն խնայի, ու մեզ երբեք շանս չեն տա, բայց Աստված հնարավորություն եւ շանս տվող Աստվածն է։ Եվ վերջի օրինակը ասեմ եւ ավարտեմ, սիրելիներ, անարակ որդին։ Մարդ երկու որդի ուներ, փոքրը եկավ եւ ասեց ինձ ընկնելիք բաժինը տուր։ Իդեպ մոռացա Պետրոսի օրինակով ասել, Հուդան եւ Պետրոսը գրեթե նմանատիպ, հա, նույնատիպ իրենք սխալներ արեցին։ Հուդան մատնեց Հիսուսին, Պետրոսը ուրացավ Հիսուսին։ Հուդան չկարողացավ ինքը իրեն վերագտնել։ Հուդան ինքը, գիտեմ, գրված էր եւ այլն, բայց իմանալով Աստված թույլ էր տրվել, որ գտներ։ Հուդան չկարողացավ ինքը իրեն ներել, չկարողացավ գնալ Աստծո մոտ, չկարողացավ գնալ եւ ինքնասպան եղավ։ Ցավալի է, բայց շատերը հենց այսպես հոգեոր ինքնասպաններ են լինում։ Օրտնյալ ինքնասպաններ են լինում։ Չգիտեմ, տաղանդաշատ ինքնասպաններ են լինում։ Ես չեմ խոսում ֆիզիկական մահի մասին, խոսում եմ որ իրենց կյանքը։ Մեկ անձնավորություն ասել է, հիմա չեմ հիշի, ստակ ասել է, ամենաաղետալի վայրը դա պատերազմները չեն, դա աղքատությունը չէ, այլ գերեզմաններն են, որտեղ շատ ճիրագործված, շատ ճիրականացված տաղանդներ եւ շնորներ են թաղված, որոնք երբեք ու երբեք լույս աշխարհ չեն եկել։ Շատ խոսքեր, որ չեն ասվել եւ այլն եւ այլն։ Այսինքն նա չկարողացավ ինքը իրեն ներել եւ ոչ թե ինքը իրեն, այլ չկարողացավ գնալ Աստծո մոտ, չընդունեց, որ Աստված կարող է։ Ես կարծում եմ անգամ Հուդայի համար կարող էր ներում լինել, եթե նա զղջար եւ ապաշխար էր։ Ձեններ, Սատանան փորձում է ամեն բան անի, որ մենք երբեք չգնանք Աստծո մոտ, բայց երբ որ մենք գնանք, նա տալիս է մեզ եւս հնարավորություն։ Անարակ որդին վերցրեց իր ստացվածքը, ժառանգությունը, որ հոր մահից հետո պետք է իրեն տրվեր, բայց ինքը ուզեց առանձին ապրել, սա խորհուրդն էր Աստծո եւ իմ եւ քո, որ ես Աստծուն ասում եմ, լավ է, որ դու ինձ ստեղծել ես, լավ է, որ ես քո որդին եմ, լավ է, որ ինձ կյանք ես տվել, բայց ես քո կարիքը չունեմ։ Վերցնում եմ ամեն բան, խելք, առողջություն, ունեցված, ինչ որ ունեմ, եւ ապրում եմ իմ ուզածով, այնպես ինչպես ես եմ ուզում։ Տեր Աստված, ճիշտ է, դու սենց ես ասում, բայց ես այսպես եմ ուզում ապրել։ Գնաց անարակ որդին եւ ապրեց անարակ կյանքով։ Վատնեց ամբողջը, մենք գիտենք պատմություն, ամբողջը վատնեց։ Նա եկա մի իրավիճակին, որ նա ուզում էր անգամ խոզերի կերակուր ուտել եւ դա էր իրեն թույլ չէին տալի, որ ուտեր։ Աստծուց հեռու կյանքը մեզ կհասցնի ամենացածր կետին, մեզ կհասնի խոզերի կերակուր ուտելուն։ Դու կարող ես մարդու պատճառով գայթակղված լինես, մարդու պատճառով թողնես եկեղեցին, մարդու պատճառով հեռանաս Աստծուց,
բայց դու ես վնասվելու եւ այդ անգամ չգիտեմ ինչ-ինչ պատճառով բայց քեզ կարող է հասնել ամենացածր կետին դրա համար ինչ պատճառ ուզում է լինի ինչպիսի մեծ հիմքային պատճառ երբեք չհամաձայնվենք Աստծուց հեռանալ սիրներ երբեք չհամաձայնվենք Աստծուց հեռանալ թե որպես անհատ թե որպես ազգ եւ ժողովուրդ երբեք չհամակերպվենք Աստծուց հեռանալ Աստծուց հեռանալը շատ վտանգավոր է եւ շատ ցավալի է եւ շատ վատ հետևանքներ կարող է լինել նահասավ ամենացածր մակարդակին որ կարող է ընդհանրապես մարդը հասնել եւ նա ինքն իրեն գալով ասեց ով եմ ես ինչեր ունեմ բայց ես ուզում եմ այդ խոզերի կերած կերակուր ուտեմ դա էլ ինչ չեն տալիս նայեք մարդը ունի ունեցվածք ունի երկու որդի Իր ունեցվածքը պետք է բաժանի երկու որդիների մեջ, միջև։ Այսինքն այդ մարդու ունեցվածքի ուղիղ կեսը վատնել էր իր որդին։ Ամբողջությամբ վատնել էր եւ նա շատ հարուստ մարդ էր, նա վատնել էր եւ փչացրել ամեն բան։ Հայրը տարիներ շարունակ քրտնաջան աշխատել ու վաստակել էր, բայց որդին ընդամենը օրեր նա վատնել էր ամեն բան։ Նա վերկեցավ գնաց իր հոր մոտ, հայրը հեռվից տեսնելով, որ իր որդին է գալի։ տեսավ նրան, վազեց եւ գրկեց նրան, նրան համբյուրեց, նա ասեց, հայր ես արժանի չեմ քո որդին լինելու, ինձ քո ծառաներից մեկի նման արա։ Ի նա կարգադրեց իր ծառաներին ասելով, հանեք պատմուճանը, հագցրեք նրան, դրեք նրան մատին մատանին, հագցրեք կոշիկները, նա իմ որդին է, որ մեռած էր կենթանացավ, իմ որդին է, որ կորած էր, գտնվեց, մեծ տոնախմբություն եղավ։ Ինչու, որտեղ ին որդին վերադարձել եմ։ Գագու ջան, որ դու որոշում կայացրեցիր վերադառնալ Աստծո մոտ, այ երկնքում այդպես տոնախմբություն է եղել։ Երբ որ մենք սիրելիներ որոշեցինք, որ պետք է ճշմարիտ քրիստոնյա կյանք ապրենք, այլ ոչ թե ուղղակի անունն ունենանք, երկնքում տոնախմբություն է եղել։ Եվ մինչև այսօր Աստծո սիրտ ուրախանում եւ ցնցում է մեզանով։ Այո, մենք վատ կյանք ապրեցինք։ Այո, մենք վատնեցինք եւ փչացրեցինք, բայց Աստված հնարավորություն տվող Աստված է։ Սա եմ ուզում հորդորել քեզ։ Մարդիկ կրոնը կդատապարտի մեզ եւ կասի անարժան ես։ Դու չես կարող։ Դու իրավունք չունես։ Իսկ Աստծո շնորհքը ասում է. «Բավարար է իմ շնորհքը»։ Ծածկելու քո բոլոր մեղքերը քո բոլոր սայթակումները, քո բոլոր անհավատարմությունները ես քեզ տալիս եմ մի նոր հնարավորություն, մի նոր հնարավորություն։ Բայց այս հնարավորությունը սա է, գնա եւ այլևս մեղք մի գործիր։ Ես էլ քեզ չեմ դատապարտում, Հիսուսն ասեց այդ կնոջը, գնա եւ այլևս մեղք մի գործիր։ Սիրելիներ, եկեք կանգնենք ոտքի, փառաբանության խումբը խնդրում եմ բեմ բարձրանա, մի քիչ, մի քանի րոպեներ աղոթքին ժամ կտանք։ Սա է աստվածային ճշմարտությունը, որ աշխարհը կդատապարտի քեզ, աշխարհը քեզ չի լսի, աշխարհը քեզ չի հասկանա, ու երբեք չի էլ փորձի քեզ հասկանալ, բայց Աստծո խոսքը ասում է, տիրոջ ողորմությունները, որ չեմ վերջանում, որովհետև չեմ պակասում նրա գթությունները, նրանք ամեն առավոտ նոր են, թարմ են, նոր են, նորանոր են եւ թարմ են։ Ամեն առավոտ Աստծո ողորմությունը, Աստծո շնորհն ու գթությունը թարմ է մեզ համար։ Ինչ անենք, առաքյալ ասում է։ Գնանք ավելի շատ մեղ գործենք, որպեսզի Աստծո շնորհքը ավելի շատ լինի մեր կյանքում։ Ոչ, ասում է, ոչ երբեք։ Հակառակը, իմանալով, որ Աստծո շնորհքը ավելի մեծ է, մենք մեզ հետ պահենք Աստծո զորությամբ մեղքից, սայթակումներից, ամեն դառնություններից։ Հա, կյանքը այնպես է դասավորվել, որ հարվածել է ինձ, եւ հարվածը շատ մեծ է, շատ խորն է, շատ ցավալի է։ Ինչ անենք, ապրենք կործանված կյանքով, տարբերակ է, բայց չէ, եթե Աստված տալիս է ինձ հնարավորություն, Եթե տալիս է ինձ հնարավորություն նորից շնչելու, նորից ապրելու, նորից ուրախանալու, նորից արարելու, նորից օգնելու ուրիշներին, նորից կյանք տալու ուրիշներին,
ինչու ես չոք տվեմ այդ առիթից։ Ինձ հնարավորություն է տրված։ Եթե Հրութը կամ Նոեմին իրենք որոշեին, որ այլևս սա վերջն է, իրենց կյանքը կործանվել է իրենց ամուսինների հետ միասին, եւ իրենց Նոեմին իր զավակների հետ միասին ինքն էլ է դրվել գերեզման, այլևս ոչ մի հնարավորություն, երբեք չէր ծնվի ով պետը։ Ու Աստծո ծրագիրը ցույց է տվել, որ հնարավոր է նման բան լինի։ Այո, հնարավոր է։ Բայց Աստված քեզ տալիս է ևս մեկ հնարավորություն։ Լավ, չասեմ մեկ, տալիս է քեզ հնարավորություն։ Կորցրել ես։ Գիտեք, որքան մեծ բիզնեսմեններ կորցրում են ամեն բան, իրանց ամբողջ կյանքը։ Վերջերս պատտվում է Facebook-յան էջում ինքը հոգևոր որևէ բան չունի, ուղղակի միտքս եկավ KFC-ի ստեղծող կամ KFC-ի հիմնադիր Պապիկյանը, չեմ իմանում ինչև։ Ամբողջ կյանքում անհաջող մարդ է ապրում։ Կինը թողնում գնում է, բիզնեսները չի ստացվում, մի խոսքով, բայց 65 տարեկան տարիքում կարծեմ թոշակի անցնելով ստեղծում է KFC-ն, հիմա KFC-ն ասում տարբեր տեղերում, չգիտեմ, KFC-ի։ Տարբեր, այսօր ամբողջ աշխարհում տարածված ինքը արագ սնունդի ցանց է։ Մեկ պապիկ ընդամենը, մի քանի բաներ առնելով, կարողանում է մեծ սնունդի ցանց ստեղծել։ Տարբեր մարդիկ կարող են տարբեր կորուստներ ունենալ, ֆինանսական, մարդկային, արիներ կարող են կորցնել, եւ այլն, եւ այլն։ Ընկածին ասումա չեն հարվածում, բայց գիտեք, սատանայի համար ամենահարվածվող մարդը դա ընկած մարդն է։ Ինչքան ուժ ունի հարվածումը, ողջ ուզմա թաղի մարդկանց, կործանի, ամեն ինչ անում է, ամբողջ ուժերը կենտրոնացնում է, որ այդ մարդը կործանվի։ Բայց Աստծո մեկ խոսքը բավարար է, որ քանդի այդ չարի ամբողջ զորությունը, եւ նորից կենթանացնի մարդուն ամենացածր կետից։ Փակիր ականջդ աշխարհի համար, փակիր ականջդ անձամբ քո համար, փակիր ականջդ մարդկանց համար, փակիր ականջդ, եւ թող բաց լինի միայն Աստծո համար։ Եվ լսում ես, եթե Հրութի համար հույս կա, ուրեմն քո համար էլ հույս կա։ Եթե Սամսոնի համար նորից Աստված ցանկացավ Սամսոնին նորից մեկ անգամ եւս գործածել, ուրեմն ինձ եւ քեզ համար էլ հույս կա։ Եթե Դավիթ թագավորին Աստված նորից օգործացեց իր կատարած հիմարությունների պատճառի կամ հիմարությունից հետո, ուրեմն մեզ համար էլ նորից հնարավորություն կա։ Ու Աստված տալիս է մեզ այդ հնարավորությունը։ Փառք ես Տեր։ Փառք ես Տեր։ Կարող ենք ասել փառք ես Հիսուս։ Եկեք աղոթենք, եկեք կանչենք Աստծուն, բարի Աստված։ Եկեք պարապ չմնանք սիրելիներ, ուղղակի մեր շուրջը չնայենք, փակենք մեր աչքերը եւ զրուցենք մեր Աստծո հետ։ Եվ մեզ հավատքով նետենք Աստծո գիրկ, ասենք Տեր, ես եկել եմ քո մոտ, ես ներման կարիք ունեմ, ես բժշկության կարիք ունեմ, ես զորանալու կարիք ունեմ, Տեր, ես հույսի կարիք ունեմ, հույսս կտրել եմ, Տեր, ես կարիք ունեմ նորից ապրելու, նորից արարելու, նորից ծառայելու, նորից Տեր, քեզ հավատարիմ լինելու, նորից սրբանալու, դու տուր ինձ հնարավորություն, ես պատրաստ եմ Տեր հետևել քեզ։ Ով սիրելիներ, մեր ամբողջ ազգը եւ ազգի շատերը քրիստոնյա են կոչվում, կարծես թե Աստծուն ճանաչում են, բայց ամենավատ գործերի մեջ ենք մենք այսօր։ Եթե մենք Աստծո փոխարեն լինեինք, վաղուց արդեն մենք հրաժարվել ենք այս ազգից եւ ժողովրդից, ով որ Աստծո անունով կոչվում է, բայց Աստծուն անարգում է, ով որ Աստծո անունով կոչվում է, որ պետք է սուրբ ապրի, բայց համար առաջին երկրներից է անարակությամբ, ինտերնետային կայքերի մեջ, խաղամոլությամբ,
Մենք վաղուց կհրաժարվեինք այս ազգից, եթե Աստծո փոխարեն լինեինք։ Բայց Աստված եւս մեկ հնարավորություն է տալիս մեզ։ Ապրելու իր առջև ուղիղ։ Մենք չենք կարող, բայց ինքը կզորացնի մեզ։ Ինքը կօգնի մեզ։ Ինքը կբռնի մեր ձեռքը եւ կառաջնորդի մեզ։ Օ Հիսուս։ Օ Հիսուս Փառքես։ Խաչի վրա գամված։ Նրանք, որոնք քեզ գամեցին խաչին։ Նրանք, որոնք քեզ անարգեցին եւ ծաղրեցին։ Նրանք, որոնք քեզ մերժեցին, դու աղակեցի նրանց համար։ Ներիր նրանց այր։ Դու նրանց տվեցիր հնարավորություն։ Ով Աստված, անպատմելի է քո սիրո մեծությունը։ Իշքան մեծ ես դու Աստված։ Իշքան մեծ է քո սիրտը, Տեր, որ բոլորը այնտեղ տեղ են գտնում։ Փառք ես Տեր։ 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 Մենք քո կարիքը շատ ունենք Տեր։ Խոսիր Աստծո հետ։ Խոսիր նրա հետ, ասա որ շատ ունես նրա կարիք։ Աղաղակիր նրան, կանչիր նրան։ Աստված մոտ է քեզ։ Հանձնիր քո բեռները, քո հոգսերը, քո ցավը Աստծուն հանձնիր։ Հալելույա քեզ, Հիսուս։ Հալելույա քեզ։ Տարապանքով լի։ Մի մեղքերով լի քեզ եմ գալիս ես Տեր։ Քեզ եմ ես գալիս, ովին Տեր։ Մեր սիրտը չենք բացում որևէ մեկի առջև։ Մարդը անհուսալի է Տեր։ Տարապանքով լի։ Ով Աստված, մեր հույսը դու ես, մենք քո առջև ենք բացում մեր սիրտը Տեր։ Քեզ եմ ես գալիս, ովին Տեր, որ մի ընդունիր հոգիս իմ Տեր, ամոքիր հոգիս իմ Տեր, բժշկիր հոգիս, ովին Տեր, սիրելի ընդունիր հոգիս իմ Տեր, ամոքիր հոգիս իմ Տեր, բժշկիր հոգիս, ովին Տեր, սիրելի կընդունեմ, կընդունեմ, կանչում եմ արի, կընդունեմ, կընդունեմ, սպասում եմ արի, կընդունեմ, կընդունեմ, կանչում եմ արի, ասում արի, կընդունեմ հոգիդ որդիս, կամոգեմ հոգիդ որդիս, կբժշկեմ հոգիդ որդիս, սիրելի, կընդունեմ հոգիդ որդիս, կամոգեմ հոգիդ որդիս, բժշկեմ հոգիդ որդիս, սիրելի, մարդկանցի սեցված, անհույս մոլորված, քեզ եմ ես գալիս, ովին Տեր, որ մաց, մարդկանցի սեցված, ես գալիս, ովին Տեր, որ մաց, ընդունիր հոգիս իմ Տեր, ամոքիր հոգիս իմ Տեր, բժշկիր հոգիս, ովին Տեր, սիրելի, ընդունիր հոգիս իմ Տեր, ամոքիր հոգիս իմ Տեր,
բժշկի հոգի սովիմ տեր սիրելի Մոչան հակսեք իմ որդու, մատանին դրեք մատին, գոշիքներ հակսեք ոտքի կորած որդուս, պատ մոչան հակսեք որդուս, մատանին դրեք մատին, գոշիքներ հակսեք ոտքի կորած որդուս. Արքեստես, մարդիկ Տեր մեզ երբեք չեն հասկանա և կանարգեն, այո մարդկանցից ծեծված և անարգված, նա եկավ կոմոն Տեր դու ընդունեցիր, այո Տեր շատ դեպքերում Տեր մարդիկ չեն ընդունի, աշխարը չի ընդունի, կհարվածի և ամենավերջին և գերշկերպով կանարգի մեզ Տեր, բայց կոմոն մենք միշտեղ ունենք Տեր, ով Աստված պարքես, ով Աստված պարքես, որ դու Տեր երբեք ու երբեք, ով Աստված պարքես, երբեք Տեր, պարքես Տեր, դու միշտ հույս ունես մեզ վրա Տեր, դու միշտ Տեր Աստված հույս ունես, երբեք մեզ չես անարգում, երբեք մեզ Տեր քո երեսից չես ձգում, երբեք մեզ քեզանից չես հեռացնում Տեր, երբեք դու դուրս չես անում մեզ, երբ որ եկել ենք քո մոտ, ծեծված ու անարգված, այո քեզ դավաճանած, մենք վերադառնում ենք քո մոտ, բայց դու ընդունում ես Տեր, երբեք դուրը չես փակում մեր առջև, դու ողորմում ես Տեր, պարքես, ու ես հավատում եմ Տեր, որ դու կարող ես վերականգնել անգամ շատ ընտանիքներ, որոնք խալխլված են Տեր, որոնք Տեր դավաճանված են, որոնք մերժված են, որոնք Տեր անարգված են և անարգել են մեկը մյուսին ամուսինները, ինչպես որ դու ես ընդունում Տեր, այնպես ուժ ու կարողություն կտաս զղճացող ամուսիններին ընդունելու Տեր, ով Աստված, ովքեր որ մեզ այս պահին լսում են, հատկապես այդ իրավիճակում հայտնված, բժշկություն կատարիր այդ ընտանիքներում Տեր, բժշկություն կատարիր մարդկանց սրտերում Տեր, անհնարինը հնարավոր դարձրու Աստված, անհնարինը հնարավոր դարձրու Աստված, դու հնարավորություն տվող Աստվածն ես, քո համար չկան Տեր սահմաններ, դու ներում և ծածկում ես, և դու մոռանում ես Տեր, դնելով ամեն անցյալում, տալիս ես նոր կյանք մեզ, նոր ծնունդ, նոր թարմություն, պարքես Տեր, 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 շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ Հիսուս, պարքես Տեր, սիրելի, պարքես Տեր, կորածեր մորդիս, գտնվեցաց, մերածեր մորդիս, կենթանացաց, Hallelujah. Կորածեր մորդիս,
Եթե որ Աստված տվել է մեզ հնարավորություն այս քայլը արա, իր հանցանքները ծածկողը չի հաջողվի, բայց խոստովանողը ու թողողը ողորմություն կգտնի։ Մի ծածկիր Աստծուց քո հանցանքները, մի ծածկիր Աստծուց քո մեղքերը, մի ծածկիր Աստծուց քո վիշտը, քո ցավը, քո կասկածներն ու քո վախերն ու քո ամոթը, մի ծածկիր, հայտնիր Աստծուն, դու ունես հնարավորություն, բացվիր Աստծու առջև, և նրա ողորմությունը կտեսնես քո կյանքում։ Շնորհակալ ենք Տեր։ Հայր, խնդրում եմ քեզ Անժելայի համար, Սուսաննայի տղայի համար, այս մարդուն, որ ժառանգական հիվանդություն ունի, Մարկի համար եմ խնդրում Տեր։ Դու գիտես ամեն հոգսը, ամեն հիվանդությունը, ամեն կապվածությունը Տեր, այս մարդկանց, որոնք հոգս են դրել, միանում ենք նրանց, Հիսուս, զորության Աստված, քույր եղբայրներիս հոգսերը, որոնք չեն բարձրաձայնվել, բայց ունենք Տեր, Տեր Աստված, ողորմությունը տարա, հրաշք արա Տեր, զորացրու մարդկանց, բարձրացրու և բժշկիր, և հրաշք արա Տեր, հրաշք արա Տեր, և օրհնիր Տեր, և օրհնիր Տեր, դու ամենակարող Աստվածն ես, քո համար անհնարին Տեր որևէ բան չկա, դու հրաշագործ Աստվածն ես, այս մարդկանց աղերսանքը լսիր Տեր, և գործիր նրանց կյանքում, և ողորմություն արա, թող քո բերքերով բոլոր հիվանդները, որ այս պահին մեզ դիտում են, ովքեր ներկա են, իրենց հիվանդությունից ազատ արձակվեն և բժշկվեն, Հիսուսի փառավոր և զորավոր անունով։ Իսկ նրանք, որոնք, որ այս պահին դիտում են մեզ, կամ ներկա են, բայց Հիսուս Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ չեն ընդունել, ուզեմ տալ հնարավորություն այդ մարդկանց Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ ընդունելու։ Եթե դու մարդ ես, որ ուզում ես դառնալ Աստծո զավակը, Աստծո հետևորդը, և ուզում ես թողնել քո հին կյանքը, կոչ եմ անում քեզ, այս կարճ աղոթքը արա, բարի Աստված փառք ես, ես ընդունում եմ, որ մեղավոր մարդ եմ քո առջև, խնդրում եմ ներես իմ մեղքերը, և ընդունես ինձ Աստված, ես ուզում եմ դառնալ քո զավակը, եղիր իմ երկնավոր հայրը, ներիր ինձ Տեր, ընդունիր ինձ Տեր, խոստանում եմ հետևել քեզ և ապրել քո խոսքի համեմատ, և դու ինձ օգնական եղիր այս որոշմանս մեջ, փառք եմ քեզ տալիս, ամեն Հիսուս, փառք Հիսուսին սիրելներ, եթե այս կարճ աղոթքը արեցինք, հավատացեք, որ Հիսուս Քրիստոսը եկալ ձեր կյանք և փրկեց ձեզ, ռիտուալներ, արարողություններ, ծիսակարգեր, չգիտեմ ինչ-որ բաներ պետք չեն, պարզ հասարակ, ավազակը խաչի վրա կանված ասեց, հիշիր ինձ Տեր, և Հիսուսը նրան ասեց, ինձ հետ դրախտում կլինես, կինը, որ երբեք ներում չէր խնդրել, բժշկության համար էին բերել նրան, ներողություն, անդամալույս մարդը ներում չէր խնդրել, բժշկության համար, Հիսուսը ներեց նրա մեղքերը, եթե դու ներում խնդրեցիր, անկեղծ զղջացիր, հավատա, որ Հիսուս Քրիստոսը ներեց քո մեղքերը և կյանք տվեց քեզ, որը կոչվում է նոր կյանք, վերստին ծնունդ, շնորհավորում եմ բոլորին, ովքեր, որ Հիսուսին ընդունեցին ես կյանքում Տեր ու Փրկիչ, Աստված նոր հնարավորություն տվեց քեզ, փառք մեր Աստծուն, փառք մեր Աստծուն, Տերը թող օրհնի բոլորի սիրելիներ, փառք Հիսուսին, Աստված էստեղ ներկա է, ինչ որ խոսեց Աստված ձեր սրտերի հետ, ամուր պահեք, մի կորցրեք, գողը գալու է և ուզենալու է գողանալ մեզանից, ամուր պահեք և ձեր ունեցածի վրա ավելացրեք, Հիսուսի փառավոր անունով, ամեն, մենք բոլորս ունենք Աստծով ևս մեկ հնարավորություն, եկեք ճիշտ ապրենք մեր կյանքը։ Սիրելի ընկերներ, ողջունում եմ բոլորիդ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր անունով։ Շնորհակալություն Վերնատուն եկեղեցու ուղի եթերին հետևելու համար։ Միացեք մեզ ամեն կիրակի, բաժանորդագրվեք այս էջին, որպեսի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ կամ ուղիղ եթեր։ Կիսվեք այս եթերներով ձեր ընկերների հետ,
օգնելով մեզ շարունակել ավետարանի խոսքով հասնել մարդկանց ամբողջ աշխարհում Հիսուս Քրիստոսի համար։ Մեկ անգամ եւս շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Աստված օրհնի առատապես ձեզ, ձեր ընտանիքը եւ ձեր գործնեությունը։ Եղեք օրհնված։ Ամեն։